Կովկասն ու Արցախը Ամերիկա-Ֆրանսիական տեսադաշտում։ Հայաստանում ու աշդրությունից բրիպեց օրեր առաջ Ֆրանսիայում տեղի ունեցած մի հանդիպում, որի ընթացքում քննարկվել են ոչ նաև Կովկասի իրավիճակն ու Արցախյան հարցը։ Խոսքը Ֆրանսիայի եւ Վրաստանի նախագահների հանդիպան մասին է։ Փարիզում հանդիպեցին Էմանուել Մակրոնն ու Սալոմե Զուրաբիշվիլին, որոնի դեպքում Վրաստան տեղափոխվել է եւ այդ երկրի արտաքին գործերի նախարար դառնալը դիվանագիտական ծառայության մեջ է եղել, հենց Ֆրանսիայում, լինելով այդ երկրի Կոկասի հարցը քննարկվում է իհարկե տարբեր ձևաչափերում, ըստ այդմ Ֆրանսիայի եւ Վրաստանի նախագահների մակարդակում քննարկումը անսպասելի կամ զարմանալի չէ։ Միևնույն ժամանակ ուշադրության է արժանի այն, որ Վրաստանը խոշոր հաշվով ռեգիոնալ նոր իրավիճակի եւ դրահերանկարների հարցում ավելի շուտ այնպես ասած սպառոք սուբյեկտ է, քան ուժային կենտրոն, որը ստեղծում է իրավիճակներ եւ օրակարգեր։ Հետեւաբար Ֆրանսիայի նախագահի եւ Վրաստանի նախագահի հանդիպումը <K -2> Կովկասի ընդհանուր արցախյան հարցի հետ կապված քննարկումը հուշում է, որ այս դեպքում դիտարկվել է վրաստանի որոշակի առարկայական դերակատարում, եւ այն, որ դա քննարկվել է Ֆրանսիայի նախագահի հետ հանդիպմանը առավել աշագրաւ է դառնում այն իրողության բերումով, որ Կովկասում նոր բնույթի դերակատարման հայտ ներկայացում են նաեւ Ֆրանսիան հետևաբար առաջանում է հարց թե արդյոք Ֆրանսիայի նախագահը Վրաստանի նախագահի հետ հարցերը քննարկել հենց այդ երկշերտ դերերի համատեքստում Ֆրանսիայի նոր բնույթի դեր լայն շերտով եւ Վրաստանի դեր ածանցյալ մակարդակում Եվ այստեղ արդեգի հաշվի առնել եւ այն որ Ֆրանսիան իր նոր դերի ակնառու հայտը դիտարկում է Հայաստանի վերաբերվող անվտանգային եւ իրավաքաղաքական շահերի շրջանակում։ Ինչի մասին են վկայում նոեմբերի 9-ից իվեր արկայողություններում Ֆրանսիայի հստակ դիրքորոշումների արտահայտումը։ Միաժամանակ այդ դիրքորոշումների ձևակերպումը մեծ հաշվով ստեղծում է իրավիճակ, երբ բավականին բարդ պատկերացնելի է դառնում աշխատանքը Ադրբեջանի հետ։ Սակայն այստեղ էլ կարող է առաջանալ Վրաստանի դերի խնդիրը դավիլիսին կարող է լինել այն խողովակը, որով ֆրանսիան կարող է աշխատել նաև ադրբեջանի ուղությամբ։ Քանի որ ուղիղ աշխատանքի հանգամանքը ԵԱՊԵՍ բարթանում է այն դիլխորոշումների բերումով, որ պաշտոնական Փարիզը շատ հստակ արտահայտում է Հայաստանի եւ Արցախի իրավունքների եւ անվտանգային հարցերի առընչությանը միաժամանակ հաշվի առնելով հանգամանքը որ Վրաստանը միջնորդական դերեր կատարել նաև ԱՄՆ-ն ախաձեռնությամբ հայ ռազմագերիների 15 հոգանոց խմբի վերադարձի գործընթացում հնարավոր է եզրակացնել որ Վրաստանի ռեգիոնալ դերակատարման ուղությամբ Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն ունեն որոշակի ընդհանուր տեսադաշտ Այդ իմաստով Երևանի համար շատ կարևոր է երկողմ եւ ռեգիոնալ տնտեսական-անվտանգային բովանդակային პარշարկուտակել հայ-վերացական հարաբերության ուղությամբ հատկապես որ ԱՄՆ-ը Ֆրանսիա այդ տեսադաշտից դուրս մնալու հարցում շահագրգռված չէ նաեւ Ալիևը որը ԱՄՆ-ի անկախության օլվարիթով շնորհավորական ուղեր ցաղելով ԱՄՆ նախագահ Բայդենին խոսել էր այն մասին որ ԱՄՆ կարող է ԱԿԱ-ն դեր ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերության հերանկարի առումով Բաքվի ըղեկավարն է սերևույթին զգում է Պուտին-Էրդողան խաղի մոտալուտ ավարտը միջինասիական ուղությամբ կամ գոնե այն տրամաբանությամբ խաղի ավարտը, որտեղ Բաքվի համար ձևավորված հաղթանակի խոpanը։ Ալիևը փորձում է այժմ հաղորդակցություն հաստատել թերևս խաղի գլխավոր պրոդյուսերի ԱՄՆ-ի հետ, որը միջինասիական ուղության վրա ճակատ-ճակատի է վերում միանգամից մի քանի ուժային կենտրոնի՝ Թուրքիա, ՌԴ, Չինաստան, Պակիստան, Հնդկաստան, Իրան։ Կովկասում հաղթանակը Ալիևի համար կարող է շարունակվել Կասպից-Կենտրոնասիական ուղությամբ քաղաքական պարտությունների ռիսկով, որը չեզոքացնելու հնարավորություննա տեսնում է միայն Վաշինգտոնում։ Նյութի աղբյուրը Arachiney-em։ Պուտինը շտապում է, մինչև հեռանալը Հայաստանից կորզել համաձայնությունը։ Ռուսաստանի դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուիչ Մարիա Զախարովան ասել է, որ իրենք ելնում են այն բանից, որ հայ-ադրբեջանական սահմանի Առանձին հանդիպմամբ Հյադրությունը սահմանի իրավական ձևակերպման բացակայության հետևանք է։ Մենք բազմիցս նշել ենք, որ որպես Կայուն եւ Երկարատև խաղաղության լուծման ամենակարճ ճանապարհ են դիտարկում Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանի սահմանազատումը։ Հետագա սահմանագծման հերընեկարով ասել է Զախարովը։ Ինչու է Ռուսաստանը շտապում Ինչու է Պուտինը Փաշինյանին շտապ Մոսկա հրավիրել, ոչ թե նոր խորհթարանի առաջին նիստը։ Հայաստանի սահմանադրական դատարանը դեր քննարկում է ընտրությունների արդյունքները բողոքարկող հայցը։ Արդյոք Մոսկվան օգտագործում է այդ հանգամանքը Փաշինյանին հարկադրելու դեմարկացիոն պայմանագրի։ Մոսկվայում Պուտինը Փաշինյանին ասել է, որ նա ստացել է ժողովրդի վստահությունը, սակայն տնային աշխատանք է տվել։ Դպալուրությունը, որ Ռուսաստանը վախենում է չհասնել Ներքին ու Արտաքին քորացող քննությունների պայմաններին, որոնք սերխում են նրա շուրջ օղակը։ Միգուցե Մոսկվայում անհանգստ են, որ Հայաստանում քաղաքական ուժերը հանկարծ կմիանան որևէ գաղափարի շուրջ։ Մայիսին Թուրքերին Ներխուժման եւ վաստատու վտորագրելու պատրաստականության մասին Փաշինյանի հայտարարություններից հետո Հայաստանում յուրօրինակ կոնսենսուս է ձևավորվել այ փաստաթուղթը մերժելու շուրջ մոսկվան գիտի, որ ամեն ինչ Երևանի ձեռքում է եւ ցորցում է արագացնել գործընթացները, մինչեվ սեպտեմբերին Դումայի ընդրյուն եւ իշխանության տրանզիտ։ Շտապում է եւ Բաքու, որը արդեն խնդրում է Հայաստանին համաձայնել գոնե սկսել սահմանազատումը։ Հայաստանի քաղաքական ուժերը պետք է գնահատեն իրավիճակը եւ հնարավորությունները ալ ոչ թե ինքնամոռած պայքար են ինքնիշխանությունը հաննելու իրավունքի համար։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնակատար Հայկ Չոբանյանը Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտի հետ քննարկել է համագործակցության հարցեր։ Չոբանյանը մտադիր է առաջիկայում այցելել Ֆրանսիա։ Դեսպանը Լակոտը վստահ է, որ այցը կարող է շատ արդյունավետ լինել փող գործակցության նոր ոլորտների

որը Հայաստանին 300 միլիոն դոլար վարկ տվեց գործող ատոմակայանի շահագործումը երկարացնելու համար, թե ինչ տեղի ունեցավ նոր ատոմակայանի հետ, տեսանելի է բոլորին։ Ֆրանսիան միջուկային էներգետիկայի արբանյակային արժունաբերության եւ արագընթաց երկաթուղիների համաշխարային առաջատարներից է։ Եվրոպայի հայկական ֆեդերացիայի նախագահ Հիլդա Չոբոյանը դեռ մայիսին հայտարարել էր, որ Ֆրանսիայում հայը մեծ մտող որտ է ստեղծել բայց հայաստանի հարաբերության իշխանությունները քայլ չեն ձեռնարկում առիթը օգտագործելու համար ճոբոյանը կարծում է որ հայաստանը կարող է օգտագործել ֆրանսիայի հետ կապերը եվրամիության հետ համագործակցությունում հաջողության հասնելու համար եւ ոչ թե գրոշներ ստանալ այլ ամբողջ ոլորտներ զարգացնել օրինակ ճոբոյանը ասում է որ հայաստանը եւ ֆրանսիան կարող են համագործակցել դիեզերական ոլորտում Գերնանո Ֆրանսիան արբանյակներ վաճառեց Ադրբեջանին եւ դա մեծ քննադատության տեղիք տվեց Ֆրանսիայի խորհրդարանի հայանը պաշտպանազերերի եւ ապրիլի 24-ին բարսրաստիճան պատվիրակության Երևան կատարած Այցի ֆոնին բայց ինչ է անում Հայաստանը Ֆրանսիայի հսկայական գիտատեխնիկաներ ուժը ներգրավելու համար Մոսկվա կատարած Այցի ընթացքում Նիկոլ Փաշինյանը Պուտինին հիշեցրեց հակային մասին, որոնկերությունը վերջապես սկսել է դարձնել իր շարժակազմը։ Ռուսաստանի դեսպան կոպիրկինը դիմավորեց նոր դատարկ վագոնները։ Հարգելի դեսպանը գայցելի Երևանի մոտ գտնվող Օрбиտակայան, որ որը ոչ հայկական հերացանցերը ռուսաստանին փոխանցելը արբանյակային կապերապահում ամբողջ աշխարհի հետ։ Ֆրանսիան կարևոր քայլեր անում Հայաստանի կառավարությունը բավարար դուխք ունենա ընթരാճ քայլի